Հայաստանում այսօր մի ցավալի եւ անթույլատրելի իրականություն կա՝ աշխատող աղքատներ։ Մարդն աշխատում է, բայց մնում է աղքատ։ Սա պարզապես սոցիալական խնդիր չէ, սա պետության լուրջ ձախողումն է։ Պաշտոնական տվյալներով աշխատողների գրեթե 1/5-ը աղքատ է, այսինքն խնդիրը միայն գործազրկությունը չէ, խնդիրն այն է, որ աշխատանքը չի փոխում կյանքի որակը։ Մարդիկ վաղ առավոտից մինչև ուշ երեկո աշխատում են, բայց շարունակում են ապրել վարկերի ու պարտքերի տակ, կոմունալի վարձերը ամեն ամիս կրկնվող ստրես են, էլ չասած հագուստ, կրթություն, մարդավարի ապրելու պայմաններ։ Աշխատանքը դադարում է լինել պատվաբեր եւ սա կասկածի տակ է դնում նաեւ արժանապատիվ կյանքի հանրային ընկալումները։ Նորմալ պետությունում սա ընդունելի չէ, աշխատանքը պետք է արժանապատվություն տա, ոչ թե գոյատևում։ Մեր պատկերացմամբ, ինչպես շատ առաջատար երկրներում, աշխատող մարդը աղքատ չի լինում։ Եթե աշխատում ես, պետք է կարողանաս արժանապատիվ ապրել։ Պետությունը պետք է հստակ քայլեր ձեռնարկի Հայաստանը դարձնելու երկիր, որտեղ աշխատանքը հանում է աղքատությունից, ոչ թե պահում դրա մեջ։ Մենք գիտակցում ենք խնդիրը եւ գիտենք ինչպես աշխատանքը դարձնել պատվաբեր։ Օգնենք իրար եւ փոխենք համակարգը։